Բարև ձեզ, մեր Գորիսը խմբի սիրելի անդամներ, անդամության տեկնածուներ, սիրելի Գորիսեսներ և սիրելի հայրենակիցներ. Էլի մի պատմություն պատմեմ, բայց մենակ նախորդ խնդրում եմ պերսոնաժների, բարեկամները, հարազատները, առանձնապես վատ բան չտեսնան սրա մեջ, էլի, պատմությունը, մարդը բարի գործա ուզեցել անի, վերջը տենց է ստացվել. Ուրեմն պատմահերս 62-64 թվականներին Գորիսի ռայկոմում գյուսլեզով ասեմ կազմբաժնի հրանգիչ աշխատալ։ Օրերս մի օր ռայկոմի բյուրոյի հարցերից մեկը մի հատ գյուղացի տղու ջահելի կուսակցության անդամության թեկնածու ընդունելու հարցն են լսում։ Եթե հիշում եք, սկզբից անդամության թեկնածու են ընդունում, հետո մի տարի հետո նոր տարվում են կուսակցական։ Դե արդեն լսում ինչ ձևը հունցա ռայկոմի հրանգիչներից մեկը ներկայացնում է գործը, հետո ռայկոմի բյուրոյի անդամները սկսում են հարցեր տալը։ Տարբեր հարցեր են տալիս, ջահելի պատասխանում, հարցեր են տալիս, ջահելի պատասխանում, Պետրոսյանը գիրող քշրած, ջահելի պասպորտը ձերքին, թերթում է, թերթում, կյամսնում էջի, ասում ասում սպսեցեք է, այս մարդին դատվածություն ունի, ինչ կուսակցություն, ինչ թեկնածություն, ինչ բան, վերջ, դե, ռայկոմ բյուրոյի անդամներն էլ բարի մարդիկ են, էլ ուզում են մի ձևավ այս ջահելի հարցը դրական լուծի, ասում են ջահել դե մի պատմի տեսնակ հետ ինչ ա պտալիս, ինչ դատվածություն ա ես, ինչ փեչատ ա ես, ինչ տամպի կատխած դե, այս ջահելի պատում ասում է, հենց մի հետ գյուղան մեր բուստանի ռուզան բերել եմ բզարումը ծխիլի, միլիցիան եկալ ապրանալ, թե ասկե սպեկուլյացի ես անում, դե ինչ մեկ ինչքան ախմախ դարաշրջան եք ապրանալ, օրենքները, խստությունները, բանը հմուսեր։ Վերջ, բայց ասմա ոչ նստալ եմ, ոչ մի քանի ռուբլի շտրաֆ եմ ծատույս եկալ։ Վերջ, դե պարզ ա, դուր արդեն Պետրոսյանը նկատալա Քրիստոֆոր Բաբայիչն առաջ կարտուղարը, նկատալա տորմուզատվալ այդ պրոցեսը, դե բյուրոյի անդամները հասկանում են, որ ես հարցը փռա դրնելու։ Հիմա բարի բյուրոյի անդամներից մեկը, ընկեր Սանամյանը, պապայիս լավ մտերիմ ընկերներ, որպեսի սիտուացիան փրկի մի քիչ, ասենք, թե ասպա մետ է կրտոշկա փռել, ծխիլից ինձ էլ են Բաքու փռնել, վերջ սաղ ծիծաղում են, դե վերջ գիլոխները քաշկություն բան, վերջ ջայլին հարցը մի ձևի անց են կսնում քյումը, վերջ մարդը ուզացել է բարի գործ անի, բայց մի ամիտ բան ասել, լավ մնացեք։